Barem za svili Andi Satesner, jeterum nori zhadik shone, genatsin karach. Արա բոլշում կլրի երկարության մրցույթ ալում, ես իմ որ երկրում սաղ երկրից ներկայացուցիչներն ելնում, մի հատ էլ հայ ալում էլի մերշները, բայց ռուսնա գալի բոլշում կլիրը անում, կծումը սեղանի վրա չապում են 30 սանցի, եթե մնա բոլշում ճապոնացիա գալի կլիրը անում, կծումը սեղանի 45 սանցի, մնա նեգրա գալի կլիրը կծումը սեղանի 50 սանցի, բա ես հայ գալի կլիրը անում, կծումը սեղանի 10 սանցի, մսկի չկա սաղ տրիբունաներից սկսում է խնդալ ես հայ վրա, ղժալ բան ասում, այլ սպասեք ուշադրություն, աջ տրիբունա ուշադրություն, ձախ տրիբունա ուշադրություն, արա ջեմիս մնա կնգա տարուսիկա հանում, կսումա կլրին, նեկելես տարուսիկը մի 50 սանցիմ տանում առաջ կլիր այդ թան երգարմը, իշկան այդ տարուսիկն այդ թան, տարուսիկը մի կիտսս վրաստումա կաշումա ես յան, թես մի 70 սանցիմ ձերով տանում այն յան, ոպշ մի 70 սանցիմ կլիրի երգարմը, արա սխ ծապ են տալի բան, արա ասում են ես իշ տրիուկներ անում է լիբա, արա մեկելես տարուսիկը մի կսումա կլրի վրաստումա սնցան, տրիբունաներ ուշադրություն, շպրտումա տրիբունայի մեջ. Ոշը մրցույթ է այդում, այն որ մարդը կանգնածելում գլխին խնձոր են դնում, պետք է հերվից դանակով խփեն կպնի խնձորին, էլի։ Որ տարբեր երկրի ներկայացուցիչներն են լինում, հայ էլ ալնում մեջները։ Ոշը, որ ես ռուսի գալիս եմ, ոշը դանակը խփում է դուզես խնձորին ֆռումը սենսան։ Պյոտր Իվանովիչ, Պերվի կլաս, Ռասիա։ Որ ես մեկն է գալի ախպեր, ոշը սս խփում, ես ինչ են, ես ինչ, Պերվի կլաս, այն մեկն է գալի խփում խնձորին ախպեր, ես ինչով են, ինչ, Պերվի կլաս, մեկելես հայը գալիս է։ Տանակը վերցում է ձեռը, տանակը շպրտում է, դու ես աղջիկը ճակատի մեջտեղն է տնգեցնում, ասում է Վալոդիա Հովանեսյան, զբաղվում եմ սիրողական։ Արա Պամելա Անդերսենը ոչ մի ակցիա անում, ասում ով ուզում է թոգանձի կողքի, ոչ մի քունելու ընթացքում քանի անգամ կլիրը կողքից փուցս հանեց, ոչ մի մցնել է $50, հանել է $50, քանի անգամ մցրեց հանեց, ոչ մի այդքան փող աշխում տա։ Օրը հերթա գոյանում, ախպեր գոյ երկրներից տարբեր երկրներից ասես այդում են, ցայն էլ այդում ոչ մի։ Արա ամեն մեկը մտնում մի 10 ռոպե տոլնում, 15 ռոպե տոլնում, 20 ռոպե տոլնում, արա այս հայը մտնում արա մի կես ժամ չկա 40 ռոպե չկա, ասում են, հələ մտնենք տենանք ինչա։ Մտնում են տենում են կլիդը կողքնա փոցու լրվել, արա ասում են, ի՞նչ ես անում, ասում ախպեր մոտս էլ արջելած $50 տա, վելը մեր չեմ կարում հանեմ։ Պամելա Անդերսենը ասում է, ոբշմ ով որ կարանձին ենց քունի, որ ես բավականություն ստանամ, ոբշմ իրան վնաս չեմ տա, ով որ չկարացա, ոբշմ այսքան փող է փակվելու։ Արես որ մեկը մտնում ասում է, բան չհասկացա, փողերը պլատի տալնում է, այն մեկն է մտնում ասում է, բան չհասկացա, փողերը պլատի տալնում հլնում է, բան ես հայն է մտնում ասում է, Պամելա ջան, ոբշմ ռասկիլադը սենց է, քունում եմ քեզի, բավականություն ես ստանում, բայց պետք է աչքերը ձիգ փագեմ, որ ոչ մի բան չտենաս, արա ասում է, լավ աչքը, արա սրա աչքերը ձիգ փագում ու ես սկսում եմ կողվել ես Պամելան, արա մի ժամ կողվում, մի երեք ժամ կողվում, հինգ ժամ կողվում, արա էլ չի դիմանում, ասում է, պետք է աչքերը բացեմ, տենամ էլի ոչը, աչքերը բացում է, տենում է վրան մետ նեգրա թփրտում, արա ասում է, չջոգին, բայց հայ ուրա, ասում է, դուսը կայնը տոմսա ծախում։ Արա ուրեմն աշխարի վերջ ալնում, սաղ երկրագունդը ծմրվում է, ավիրվում է, ախպեր երկրագունդի վրա մնում է մենակ Պամելա Անդերսենը, մեկ է մի հատ հայ, ես Վալոդ է էլի։ Արա ոչ մի սյոն ես Վալոդ է յակը կծում, արա Պամելա ջան տուն մետ կողմ էլի, ասում է, մեկը երկրագունդի վրա էլ շունչ, արարաշ չկա էլի, ասում է, բնություն չկա, մարդ չկա, ասում է, էլ կոյդ անուն է բանը, ասում է, էլում է, պետք է թանգա բազարությ Արա լո մնաց սրան օջիկ ունեմ ոչ կողքը պրծնեմ, ասում Պամելա ջան, խնդրեմ եմ էլի, մի հատ էլ կարաս դերի մեջ մտնես, ասում ոնց դերի մեջ մտնեմ, ասում իմ ընկեր Google-ն էլ ես էլի, ասում այսինքն, ասում այդ ես մտածի բրոզի դու իմ ընկեր Google-ն ես, ասում լավ ասեն քո ընկեր Google-ն եմ, ասում չէտես չի լինի, ասում պետք է մատդ կդրենք, ասում քի ասում Google-ի մատը կդրած էր, որը համոզում է վերջը սրան մատն էլ է կդրում, ասում այ հիմի դու տրամադրվի, որ յանի դու Google-ն ես, ասում լավ Google-ն եմ, ասա շարունակություն իր սենցան, արա Google գյոթը լեմ չի սաբատա Պամելային եմ քուն է արա։ Ես Պամելա Անդերսենը ոբշմ էլի մրցույթ է դնում, ասում եմ ոբշմ ով որ կարա, ես 16 արգանի շենքը, 3 հատ գիր, կլրին կապած, ոբշմ բարձրանա հասնի վերջի դուրը, կտամ կկողի։ Արա ամեն մեկը 3 հատ գիր կապում, արա մեկը մի հար հելնում էր, ասում է չեմ ձգի, մեկ երկու հար գալնում, ասում է չեմ ձգի, բա, այն մեկը միջև 3 հար գալնում, ասում է էլ չեմ ձգի, մետ նեգրա գալի, ես զիկը տոր, 3 հատ գիրը պատատում է, ոպշում կապում է կլրին,
Ցոցած լումա 16 հարգնելես հայը հետը վիզ կոխծած այթումա ասմա որ պետք է դուրը ծեցի մտնես հայը գլինը բացում կոխմես նեգրի բորես պամելեն դուրը բացմաս մը չհասկացես քանի օկով եկեք ծավը տանը մնաց բռազը ես հայվանին է խփիմ կլերիզ վրա հետս հանին վերել լա ռուսաստանում միած հայ այթումա բոբշում բիզնես ադելում մեջ կլիրում բիզնես ադելում ռուսաստանին ռուս փծերը գալիս են բոբշում փող են տալի կոխվում են այթում են էլի դու մեջ կլիրում Արա բոբշում մերո աղջիկը հաստելուց են ելնում ես աղջիկը մորը ասում մամա ուզում եմ կոխտան էլի ուզում եմ կոխտան բան գները գրած արնում բոբշում 20 սանտիմ կոխելը 20 դոլար 25 սանտիմ կոխելը 50 դոլար 30 սանտիմ կոխելը բոբշում 100 դոլար արա մոտները 20 դոլար փող արնում ես մեր ասում լավ դե ուզում ես 20 դոլարը տամ բոբշում արա 20 դոլարը տալիս ես 20 սանտի կոխումա հանում այս աղջիկն ես մամա ավելի շատ եմ ուզում ես մտում մոտս փող չկա ասում բայց ավելի շատ եմ ուզում ասում լավ սպասում նա քորոս է մոտից անում մերս ուղից ծակում ես գյադը բորես գյադը ցավից խելում է միջև վերջ մեկես ես ամա թալանին հասեք թալանին արա բոբշում ես ստուգողները գալիս են Հայաստան կանյաշնի զավոդ են մտնում կանյակի գործարան էլի ասում են չհասկացանք այդ ոնց եղավ 3 աստղանի կոնյակը գրավեց առաջի տեղը բայց 5 աստղանի կոնյակը դաժան մրցույթին չմասնակցեց ախպերը դի ոնց հասկանան ասում են գյոթելն մենք չգիտենք դի ոնց էլ սաղել նույն բոշկետից են գլացե ուղարկել Հայ կանայք բողոքի ակցիա են կազմակերպել ու էլ է գոռում են կորչի խոպանը, կորչի խոպանը, կորչի խոպանը ու ասում է այդ նույն միտինգին միացել են նաև ռուս կանանց ամուսինները Այս հայն ու չինացին իրար հետ խոսում են, ես չինացին ասում, այ օրինակ ձեր մոտ աշխատանքային գրաֆիկը ո՞նց է էլի։ Ասում այսինքն ախպեր, ասում դե մենք որ աշխատում ենք, ասում ամ կանանց հասանելի կամ երեխաներին, ամ պետությանը, ամ մեզ, ասում այսինքն այդ ո՞նց։ Ասում ախպեր, 8 ժամ ենք աշխատում օրվա մեջ։ Այդ 8 ժամից 2 ժամը աշխատում ենք երեխաների համար, 2 ժամը աշխատում ենք կանանց համար, 2 ժամը աշխատում ենք Չինաստանի համար, 2 ժամն էլ աշխատում ենք մեր համար։ Ասում բա ձեր մոտ գրաֆիկը ո՞նց է։ Ասում ախպեր, մայն 2 ժամը կնիկ չունեմ, այն 2 ժամը վաբշ ընդհանրապես երեխա չունեմ, այն մնացած 4 ժամն է կունեմ Չինաստանից մահանել ընդդեմ։ Հայը թուրքը մեկ է պարսիկը սամելոտով թռնելուց են ելնում, բրա ոնց ալնում ես ստյուարդեսկն գալի ասում վթարային իրավիճակա բոբշում, ում երկրում ինչը շատ է, որ մոտը կա, թո թապ ելի լուսամուտից։ Այս թուրքը նայի մարը բողջեքը կապաս լիքը շորեղ են ասում է լավ ես երկու բողջա շորը կշպրտեմ ցած, թապմացած, այս պարսիկը նայի մարը մոտը լիքը կարպետներ ալնում էլի խալիներ ալնում, ես խալիներն է սաղ թապում ցած, ես հայը ֆրում նայի մարը վերջում պարսիկին է շպրտում։ Այս Ռուսաստանում նա հայ օբյեկտ է ունենում, բոբշում բիստրոյ է ունենում, մեկը գալիս է բոբշում ասում է ինչ խորոված ունեք, ասում է խոզի խորոված կա ախպերս, ասում է իսկ ոչխարի խորոված ունեք, ասում է ցավը տանան, ասում է քեզ մի գաղտնիկ բացեմ ախպեր, ոչ մեկի չասես, հենց այս խոզը, որը մի շշերի վրա է, ոչխար մեռնում էր Անդ հայ ոչ մեթ մա Ռուսաստան, սմալը մեզ ռուսների վրա մի քիչ кайֆավատ են մնելի։ Արա ու մտնում ասում է գնդեմ մագազին ժաշտամ լցեմ քովզի։ Արա ոչ մեթ էլ ցուց են տալի ասում այն մեկին գնդեմ մագազին ժաշտամ լցեմ քովզի։ Արա ոչ մի քանի օկու է թվում մեկին մեկին ռաստվում է բանից բարձվում է հայ այլ։ Ասում է գնդեմ մագազին ժաշտամ լցեմ քովզի։ Սփռում ասում է ինձ լևը, պատոն պրավը։ Սիկտիրելի կունեմ լավը։ Անդ հայ ոչ մեթ Ռուսաստանում ալնում, այթում ես ագարկեքին ադայալը։ Ասում եմ ոչ մեթ ուզում եմ քունեմ էլի ասում եմ, բայց պետք է հայավարի քունեմ։ Ասում չեն իմանում էլի, ասում են չէ էլի ոչ մեթ։ Ոչ չեք ուզում, այթում այն մեկին, ասում եմ ուզում եմ քունեմ, ոչ մեթ գինը տասը, ինչքան ասես տվող եմ ասում, բայց պետք է հայավարի քունեմ։ Որ դե ասում են ինչքան որ տանգեր ես, ինչ ձև ուզում էլի քունի հայավարի քունի բան, արա ու մեթում ասում ես ավու խոդ են ելնում։ Մեկին եթում չամուրալում, ասում եմ, բայց ինչքան ասես, ոչ մեթ պետք է հայավարի քունեմ։ Ասում է 3000 դոլար, ասում է հարց չկա, բայց պետք է հայավարի քունեմ, ասում է հարց չկա։ Արա եթում է ոչ մեթ սաունան դեկալում են, ասի քունը պրծնում եմ, եկել սպուց ասում է, բայց սրա հայավարին ո՞րն էր, ասում է, ես այդ փողը գերել ես պարքի ցուցակում, հենց ձեռս էլ կտամ։ Մի խոսքով, այսքանը չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն։